Օգոստոսի 5-ին ոստիկանության ծառայողներն օրինական գործողություններ էին իրականացնում մի ընկերության գրասենյակում։ Այդ ընթացքում ընկերության փաստաբաններ ներկայացած անձինք միջամտել են իրականացվող գործողություններին, իրենց հայտարարություններով եւ վարքագծով ավելորդ շահարկումների առիթ տալով։ Տեղեկացնենք, որ քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ կառուցապատումներ իրականացնող մի ընկերություն 2019 թվականին Երևանի Գրիգոր Լուսավորիչ 4x4 շենքի շինաշխատանքների ընթացքում ընկերության 48 աշխատակիցների վերաբերյալ հարկային մարմինների ներկայացված կեղծ հաշվետվություններով վերջիններից աշխատավարձերը սահմաներ են 68-ից 150 000 դրամ։ Միջդեռ աշխատավարձերի համար ձևակերպված ընդհանուր 22 855 000 դրամի փոխարեն, որպես աշխատավարձ փաստացի վճարել են 50-ից 60% ավելի, ընդհանուր 52 543 000 1800 դրամ, ենթադրաբար խուսափելով հարկային պարտավորությունների կատարումից։ Նյութերի նախապատրաստման շրջանակներում ոստիկանության ծառայողների իրականացրած մի շարք դատավարական գործողությունների, այդ թվում ընկերության գրասենյակում կատարված դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել եւ նյութերին են կցվել վերանշված հանգամանքները հիմնավորող փաստաթղթերը։ Ձեռք բերված փաստական տվյալները տրամադրվել են Պետեկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչություն, որտեղից ստացվել է պետությանը պատճառված վնասի նախնական հաշվարկի տեղեկանք, ըստ որի 2019-2020 թվականներին ֆիզիկական անձանց վճարված, սակայն համապատասխան ձևակերպումներ չստացած գործարքներից պետությանը պատճառված վնասի չափը կազմել է 7 750 980 դրամ։ Նյութերի նախապատրաստման ընթացքում ընկերության տնօրինությունը, գիտակցելով թույլ տրված չարաշահումների բնույթը, հավելյալ խոչընդոտներ չստեղծելու նպատակով հրաժարվել է փաստաբանական օգնության ծառայություններից, սեփական նախաձեռնությամբ իրականացրել չվճարված հարկերի եւ տույժ տուգանքների հաշվետվության ճշգրտում եւ ամբողջությամբ վերականգնել է պետությանը պատճառված վնասը։ Արդյունքում քրեական գործի հարուցումը մերժվել է եւ ընկերության բնականոն գործունեությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։